Հարգելի նախագահող, սիրելի հայրենակիցներ, Ֆարմանյանը մի քիչ վախացրեց, ասում է իրականությունից կտրվում ենք այստեղ, որ կանգնում ենք, բայց փորձենք մի հատ հասկանալ, թե ինչ է տեղի ունենում իրականում։ Նախ իրապես ինձ համար չափազանց կարևոր է եւ ուզում եմ անդադար արձանագրել, որ այս լսումների արդյունքում մենք արդեն ունենք երկու իրական արդյունք։ Հայաստան դաշինքը միացավ իմպիչմենտի նախաձեռնությանը եւ երկու անկախ падգամավորները նախ սկզբից եկել էին այս դահլիճ, այսինքն մարդիկ իսկապես խոսելու կարիք ունեն եւ ուզում են քննարկումների արդյունքում հասկանալ, թե ինչ կարող ենք անել կամ ինչ մենք կարող ենք անել, որպեսզի իրենք միանան։ Ես կարծում եմ, որ իմպիչմենտի գործընթացում այս պահին դահլիճային աշխատանքներ, այս պահի համար եմ ասում, ժամանակը ավարտված է եւ պետք է աշխատանքը շարունակվի փողոցում։ Ճիշտ այնտեղ, որտեղ հենց այս պահին հավաքված են մեր քաղաքացիները, լսում են մեր ելույթները եւ իսկապես միգուցե հաճախ մտածում են, ես ինչ են խոսում սրանք, բայց մեկ-մեկ էլ ասում են, այդ ճիշտ են ասում, որտեղ պետք է իսկապես աշխատել։ Գիտեք, պետք է աշխատել, որովհետեւ կառավարությունը, Նիկոլի իշխանությունը չի դադարել աշխատելուց։ Այստեղ շատ քննադատեցինք, թե ինչեր են արել եւ այլն, որ ասում են խայտարակ արեցինք, եկա խայտարակ չեն լինելու, բայց աշխատում են իրենք։ Եվ այսօր արդեն հենց այս պահին մի ամիս առաջ, երկու ամիս առաջ սկսել են կեղծել 2026 թվականին սպասվող ընտրությունները։ Հա, մինչ ընդդիմությունը ներողություն կոպիտ բառից համար քարշ է գալիս դատարաններով, իրենք պատրաստում են կեղծում են ընտրությունները։ Բառից բուն իմաստով կեղծում են, որովհետև ընդդիմադիր գործիչների մեծ մասը, ազդեցիկ մասը այս պահին բանտարկված են կամ դատարաններում են։ Իրենք չեն զբաղվում ընտրությունների պատրաստելով, զբաղվում են պաշտպանելով կամ փորձում են ինչ-որ կերպ վերանվաճել ազատությունը։ Մինչ ընդդիմությունը կամ մենք բոլորս, հիմա ես վերջին օրերին շատ եմ ընդդիմությանը քննադատել, բայց նաև լավ առիթ է ինքնակննադատական խոսք ասել, թե այս դահլիճում ըստ էության հավաքվել են այն մարդիկ, ում կարելի է հանգիստ կոչել քաղաքական էլիտա, ազգային էլիտա արժեքներով մտածող մարդիկ, բայց մինչ մենք քննադատում ենք Փաշինյանին, իրենք խաբում են մեր ժողովրդին, խաղաղություն են վաճառում, չգիտես ինչեր են բերում տալիս եւ ասում են, տեսեք, սա է, որ սրա համար եք դուք մեզ ընտրել եւ սա է մեր կոչումը, որ իրականացնում ենք։ Եվ պետք է բոլորիդ տխրեցնել, որ աշխատում է։ Շատ տեղերում մարդիկ մոտենում հարցնում են, հիմա իսկապես խաղաղություն է եկել, բրծավ պատերազմը, այսքանով կպրծնենք, թե չէ։ Իսկ ինչ ենք անում մենք, ժողովրդին ճշմարտությունը ասում ենք, որ խաղաղություն չկա։ Լավ, ճշմարտության կեսը եկեք համաձայնվեմ, ասում ենք, որ խաղաղություն չկա, բայց ասում ենք, որ այդ խաղաղությունը նվաճելու համար մենք ինչ ճանապարհով պետք է անցնենք։ Իմ գործընկերները մի քիչ առաջ խոսում էին եւ Բեկարյանը եւ Ֆարմանյանը, որ ժողովրդին այլընտրանք է պետք առաջարկել։ Իսկ ես ասում եմ, որ ժողովրդին պետք է ճշմարտությունը ասել, այլընտրանքը շատ պարզ է, հասկանալի է։ Խաղաղություն մեզ ոչ ոք չի նվիրելու, այո, մեզ շարունակելու է մեր երկիրը անդամահատե կտոր, եթե մենք չպայքարենք, եթե մենք մեր ժողովրդին չտրամադրենք այդ պայքարին։ Եվ այդ պայքարը այսօր իմ խորին համոզմամբ ինչ որ կարևոր հանգրվանի ասա, կարևոր ձեռքբերում ունեցանք։ Պետք է սրա ուղղությամբ աշխատել, քննադատել, բացահայտել այդ իշխանությունների թերացումները եւ այլն, այդ ամեն ինչը այո կարևոր է գուցե, բայց արդեն ժամանակավրեպ է, որտեղ իսկապես ժամանակ չունենք։ Նրանք կեղծում են եւ արդեն իսկ կեղծել են 2026 թվականին սպասվող ընտրությունները, նրանք խաբում են մեր ժողովրդին, վերջի փուլով նրանք կաշառելու են մեր ժողովրդին, օրինակ Թուրքիայի հետ բացված սահմանով եւ նմանատիպ այլ գործոններով։ Եվ հետո մենք բոլորս միասին էլի ստիպված ենք լինելու 5 տարի ժողովրդին ասել, թե ինչքան վատն է այդ իշխանությունը, ինչ պետք է անենք, որ դրանից ազատվենք եւ ինչպես կարող ենք փրկել մեր երկիրը։ Եվ ասելու ենք այն ժամանակ, երբ որ երկիրը փրկելու հնարավորություն այլևս չի լինելու։ Ամփոփելով, անկեղծ եմ ասում, ես վստահ եմ, որ Հայաստան դաշինքը ուշ թե շուտ միանալու է այս նախաձեռնությանը։ Չգիտեմ պատճառը որն էր այսքան ձգձգելու, բայց լավ է, որ արդեն եղավ, այո, լավ է ուշ, քան երբեք։ Բայց մենք ժամանակ ենք կորցրել եւ այդ կորցրած ժամանակը պետք է փոխհատուցվի, ինչպես որ պարոն Հակոբյանը ասաց Միհրանը, դռնեդուռ ընկած աշխատանքով։ Պատգամավոր կլինի, մտավորական կլինի, չգիտեմ,
շինարարել կամ պարզապես իրավիճակը ճիշտ գնահատող քաղաքացի, բոլորի գործն է այս պահից սկսած փողոցում ժողովրդի հետ աշխատել եւ պատրաստ է, որպեսզի հաղթական ավարտին հասցնենք իմպիչմենտի այս գործընթացը։